պարոն Փաշինյան, նախ եկեք միասին լսենք, թե ինչ էր ասում մեզ բոլորիս ծանոթ մարդը նախկին իշխանությունների ժամանակ։ Ինձ ընտանիքների անդամների եւ հարազատների հետ տեսակցություն չի լինում։ Ոչ մեկի հետ։ Ինչ է ասում գլխավոր դատախազը։ Ասում է տեսակցության հնարավորության պայմաններում մեղադրյալը Բայց այդ դեպքում մարդիկ չեն լսել։ ունենալ վարույթի իրականացման վրա որևէ մեկի նկատմամբ անձնական հաշվեհարդարի խնդիր չկա։ Այսինքն այդ մարդկանց իրանց երեխաների հետ հանդիպելու արգելքը պայմանավորված է քրեական գործի շահերով, նախաքննության վրա ապօրինի ազդեցություն թույլ չտալու անհրաժեշտությամբ։ Քո հաշվը, պարոն գլխավոր դատախազ, ինչու՞։ Եթե այդ մարդկանց տեսակցություն տված լինեին եւ պարզվեց, որ տեսակցության ընթացքում նրանց, օրինակ, Ժիրայր Սեֆիլյանի 11-ամյա տղան փորձում է նրան ատոմային ռումբ փոխանցել, կհասկանայինք, կասեինք, այ, այ ժողովուրդ ջան, դե անընդհատ իրանց մանկահասակ երեխեքը բերում են, բան, զենք զինամթերք են տալիս իրանց տեսակցության ժամանակ, էս էլ փաստը ընդհատել են։ Բայց մարդկանց իրանց մանկահասակ երեխաների հետ տեսակցելուց կամ ընտանիքի անդամների հետ տեսակցելուց ուղղակի արգելք դնելը, դա հաշվեհարդար է, ուղղակի խոշտանգման մասին է խոսքը։ Դա խոշտանգումը պարտադիր է եղունգները քաշել։ Էդ էլ է խոշտանգում։ Ահա, պարոն Փաշինյան, սա ձեր խոսքերն էին նախկին իշխանության ժամանակ։ Հիմա քո անշ, պարոն Փաշինյան, ձեր իշխանության ժամանակ մենք տեսել ենք, որ գիշերազգեստով եւ հողաթափերով անգամ կնոջ են բերման ենթարկել։ Ձեր իշխանության ժամանակ ԶՊՎ տանելու ճանապարհին խոշտանգել եւ սեռական նվաստացման են ենթարկել մի երիտասարդի։ Ձեր իշխանության ժամանակ Աշոտյանին նույնպես թույլ չէին տալիս իր մանկահասակ երեխաների հետ տեսակցել, ծնունդ շնորհավորել, նույնը Չալաբյանին։ Հիմա էլ ոնց հասկանում ենք, Արեգնազ Մանուկյանի հերթն է եւ միայն երեկ է քննիչը լայաղ արել, թույլ տալ ծննդյան օրով այդ երեխային տեսակցել, երբ որ երեխան արդեն հոգեբանների աջակցության կարիք ուներ, հոգեբանների էր այցելում։ Այդ երեխաներից որևէ մեկը, պարոն Փաշինյան, զենք չի տարել իր ծնողին տեսակցելիս, իգլա զենիթահրթիռային համալիր չի տարել, ընդամենը տեսակցություն էր պետք։ Ինչու դուք մի անգամ ձեր գլխավոր դատախազին քուանշ չասեցիք, ասեք՝ քուանշ, տիկին գլխավոր դատախազ, էս ինչ եք անում, էս խեք խոշտանգում իմ երկրի քաղաքացիներին, ինքն էլ թող մի հատ սրեր, եթե հնարավոր էր։ Եվ երկրորդ հարցը, դուք երբ որ վարչապետ դարձաք, մեզ ցույց տվեցիք կառավարական ամառանոցների լվացքատունը, զուգարաններն անգամ, ամեն ինչ հնարավոր թափանցիկությունը ապահովելու համար, բայց դուք այդպես էլ ցույց չտվեցիք այն ժամանակ նախագահ Արմեն Սարգսյանի Բրիտանիայի քաղաքացիությունից հրաժարվելու թղթերը։ Դուք միայն գրառում արեցիք, ասեցիք՝ այդ թղթերը ես տեսել եմ, ամեն ինչ օքեյ է, նորմալ է, բայց կասկածը հանրության մոտ մինչ օրս կա, պարոն Փաշինյան։ Հանրությունը իրավունք ունի տեսնել այդ փաստաթղթերը ռեալ, որ հասկանա, լեգիտիմ է արդյոք եղել այն ժամանակ նախագահը, եւ հետեւաբար ձեր լեգիտիմության հարցն է առաջանում։ Կարող է պարզվել, որ դա գործարք է եղել ընդդեմ, դավադրություն, ասենք, ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Շնորհակալություն։ Առաջի հարցի վերաբերյալ ես երեկ լրահոսում տեսել եմ այդ իրավիճակը եւ առիթ ա եղել, ես դիրքորոշում եմ արտահայտել, որ ես էլ կարծում եմ, որ ոչ թե չի կարելի, եթե այդպիսի նախորդ դեպքերի մասին տեղյակ չեմ, որովհետեւ գուցե մամուլը գրել է, աչքովս չընկե, բայց երեկ լրահոսում տեսա եւ մեր գործընկերներին այդ ուղերձը տվել եմ, որ կարծում եմ, որ չափազանցությունների մեջ պետք չի ընկնել, այնպես որ ձեր հարցի տրամաբանությունը կիսում եմ։ Ինչ վերաբերում է երկրորդ հարցին, գիտեք, այդ թուղթը ես չեմ վերցրել, բայց այդ թուղթը ես տեսել եմ վկայի ներկայությամբ։ Դա տեղի է ունեցել Մարիոթ հյուրանոցում, ես այն ժամանակ վարչապետ էի, թե վարչապետ չէի, չէ։ Հա՞։ Էի։ Ինչ։ Թևան Պողոսյանի հետ ենք եղել։ Թևան Պողոսյանը այն ժամանակ Արմեն Սարգսյանի խորհրդական էր, թե օգնական էր, չեմ կարող ասել։ Արմենիա Մարիոթ հյուրանոցում, սենյակում, երեքով, չեմ հիշում էլի ա մարդ եղել, թե չէ, ինձ հետ ինձ ուղեկցող մարդ եղել ա, թե չէ։ Նայել ենք այդ թղթերը ու դրանով ավարտվել է։ Ես պարզաբան չեմ վերցրել, քսերոքս չեմ վերցրել, բայց էդ է պատմություն, այսինքն ես տեսել եմ դա եւ կա վկա, այո, Թևան Պողոսյանը այնտեղ ա եղել։